աշխարհի հայտնի նվագախմբեր ղեկավարը Ջորջ Փեհլիվանյանը հայաստանյան համերգին է պատրաստվում պետական կամերային նվագախմբի հետ։ Ծնունդով Բեյրութի երաժիշտն առաջին անգամ Հայաստանում եղել է 1993-ին։ Բազմաթիվ համերգներով հանդես է եկել ֆիլհարմոնիկի հետ։ Հիշում է, դժվար տարիներին տրանսպորտ չկար, երաժիշտները ոտքով էին գալիս փորձերին, բայց ինքը պահանջում էր ամենաբարձր մակարդակը։ Վերջին անգամ Հայաստանում եղել է շուրջ 15 տարի առաջ։ Ինչու 15 տարի սպասեցին կամ 13 տարի, որտեղ մեկը չհրավիրեց։ Բարձ է շատ։ Եթե հրավիրված լայն է, արդեն ավելի շուտ կուկայի։ Ամեն դեպքում երջանիկ է երկար բացակայությունից հետո նորից վերադառնալ։ Կարոտել է հատկապես հայաստանյան հանդիսատեսին, որին հավասար է համարում միայն իսրայելի արվեստասերներին։ Այստեղ Ջորջ Փեհլիվանյանին ավելի հաճախ են հրավիրում։ Հայաստանում ես օտար չեմ ասում, է դիրիժորը։ Երիտասարդները գուցե ինչ չեն ճանաչում, բայց տարիներ առաջ ես իմ կնիքը թողել եմ այստեղ։ Շատ միտուզեի, որ մեր այդ ժամանակի պուբլիկը ետ վերադառնա, որ իրենց նորից տեսնեմ, բայց շատ միտուզեինայի, որ երիտասարդներն կային եւ ծանոթանայինք։ Ջորջ Փեհլիվանյանն ապրում ու ստեղծագործում է Փարիզում։ Հայաստան եկել է 15-ամյա որդու հետ։ Շատ բան կա նրան պատմելու ու ցուցադրելու, բայց օթանավակայանից դիրիժորն արդեն հասկացել է, ինքն էլ շատ բան ունի տեսնելու։ 15 տարում Հայաստանը շատ է փոխվել։ Որ this international modern airport, դուսնայց ասի Երևան է, Երևանի аэроպորտ արդեն նկար սկսի քաշելու։ Որանչապ նոր ամեն բան նորոգված է, զարմացավ, հիացած եմ։ Կամերային նվագախմբի հետ Չայկովսկի, Միրզոյան, Կոմիտաս եւ Ասլամազյան են նվագելու։ Այս համերգով Ջորջ Փեհլիվանյանն իր 50-ամյակն է նշում։ Իմ նվերս՝ բիդի լա ցեր ջերմաս սիր դնորենս կալ։ Ջորջ Փեհլիվանյանը Փարիզում երիտասարդ նվագախմբերի փառատոնն է կազմակերպում, վարպետության դասեր տալիս։ Հայաստանում էլ անելիքներ ու ծրագրեր շատ կլինեն, բայց ամեն ինչ կախված է այս համերգից։ Մշակույթով զբաղվող պետական օղակները կհետաքրքրվեն արդյոք իր արվեստով։ Ասում է, պարելու համար երկու մարդ է պետք, ես պատրաստ եմ։ Լուսինե Ղարիբյան, Վահրամասատրյան, Երկիրն այսօր։